Երկրորդ և երրորդ փուլի կրծքագեղձի քաղցկեղները հիմնականում իրար նման են։ Մի դեպքում, երկրորդ փուլի դեպքում ունենք տեղում կրծքագեղձում ուռուցք, բայց արդեն մի քիչ ավելի մեծ չափսերի, մինչև 5 սանտիմետր կարող է լինել չափը։ Մյուս դեպքում, երրորդ փուլի դեպքում ունենք արդեն ռեգիոնար ավշային հանգույցների, թևատակի ավշային հանգույցների ախտահարում։ Այս երկուսը կարող են համարվել տեղային տարածուն փուլ։ Ինչ պետք է անել։ Բնականաբար, այստեղ հաճախ դիմում են քիմիոթերապիայի, որովհետև նպատակ կա փոքրացնել ուռուցքը, մաքրել թևատակի ավշային հանգույցները, հետո նոր գնալ վիրահատության, որպեսզի կարողանանք պահպանողական վիրահատություն անել։ Բնականաբար բուժումը դժվարանում է, երբ գործ ունենք ագրեսիվ տեսակի ուռուցքների հետ։ Հետևաբար, երկրորդ և երրորդ փուլերում, որոնք համարվում են տեղային տարածուն փուլեր, պետք է իրականացնել ճշգրիտ նմուշարում, ճիշտ բիոպսիա, ճիշտ փուլավորում, ճիշտ նեոադյուվանտ նախավիրահատական քիմիոթերապիա, որից հետո նոր կգնանք վիրահատության, որից հետո կգնանք ճառագայթային բուժման և բուժման ցիկլը կավարտվի։